Նախքան 7-ին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Սյունիքի մարզպետարանը ադրբեջանցիների կողմից սև լճի տարածքը զբաղեցնելու լուրերի մասին։ Սյունիքի մարզպետարանի ցերքում են համացանցում տարածված տեղեկությունները, թե իբր ադրբեջանցիներն ամբողջությամբ զբաղեցրել են սև լճի տարածքը, ներթափանցելով նաեւ Սյունիքի մարզի տարածք։ Չի համապատասխանում իրականությանը հայ-ադրբեջանական սահմանակից, ինչպես խորհրդային տարիներին այժմ էլ անցնում է լճի տարածքով, եւ այս պահին յուրաքանչյուր Չուրկողմը վերահսկում է իր հատվածը։ Սյունիքի մարզից որևէ տարածք սև լիճ արգելավայրում չի զիջվել, այն որ այս պահին ադրբեջանական կողմն անգամ դիրքեր չի տեղադրել իր հատվածում, իսկ տարածվող նյութն ապատեղեկատվությունը հաստատում է առաջին բանակային կորպուսի հրամանատար գեներալ-մայոր Պողոսյանը, որը վերջին 2 օրերին գտնվել է այդ տարածքում, նշված է հաղորդագրության մեջ։ Պուտինն ու Էրդողանը խոսել են Ղարաբաղյան կարգավորման մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Թուրքիայի նախագահ Էրդողանն այսօր հեռախոսով քննարկել են Ղարաբաղյան կարգավորման հարցը։ Նրանք անդրադարձել են հրադադարի վերահսկողության ռուս-թուրքական կենտրոնի գործունեությանը։ Նախագահները պայմանավորվել են շարունակել անձնական շփումները եւ զարգացնել երկկողմ կանոնավոր երկխոսությունը այլ ուղիներով։ Արայվազյանը Լավրովի այցի օրակարգի մասին։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի այցի օրակարգը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման բանակցային գործընթացի վերահսկման հարցը։ Ազգային ժողովում հերթապատասխանի ժամանակ հայտնեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը։ Ազգային ժողովի անկախ պատգամավոր Սերգեյ Բագրատյանը դիմելով Այվազյանին խնդրեց Լավրովին փոխանցել հայկական կողմի անհանգստությունը Ադրբեջանում պահվող գերիների վերաբերյալ։ Պետք է գոհունակությամբ նշենք, որ ռուսական կողմի միջնորդությամբ արդեն 70 ռազմագերիներ ու այլ քաղաքացիական անձիկ արդեն ազատ են արձակվել։ Այս հարցը նաև միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է ու նաև դարձել է ԵԱՀԿՄԽ համանախագահների օրակարգային հարց, ասաց Այվազյանը։ Սերժ Սարգսյանն ավելի ներ տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանն ասաց ոչ Փաշինյանը Ուրիխանյանին։ Այսօր ազգային ժողովի կառավարություն հարցու պատասխանի ժամանակ անկախ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը դիմելով վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին հիշեցրեց, որ Սերժ Սարգսյանն իր հարցազրույցում մեղադրանքներ է հնչեցրել Նիկոլ Փաշինյանի հասցեին, ըստ որոնց Փաշինյանը տապալել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցային գործընթացը։ Սերժ Սարգսյանը 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռուսիայի հեռուստաընկերությունը տված հարցազրույցում Վարացի ասում է, որ իրենք պատրաստ են 7 շրջաններ հանձնել Ադրբեջանին, բայց Ադրբեջանն ասում է ոչ, ավելին պետք է տա, պատասխանեց Փաշինյանը։ Սերժ Սարգսյանն ավելին էր տալիս Ադրբեջանին Ղարաբաղի կեսն էլ, բայց Ադրբեջանն էլի ասում էր ոչ, հոդավաճան ասելով չի, թողապացուցեն, հավելեց վարչապետի պաշտոնակատարը։ Անօթևան մնացած քաղաքացիների բնակավորման խնդիրը պիտի լինի պետության առաջնահերթությունը, Սենոր Հասրացյան։ Արցախի պաշտպանության բանակի նախկին խոսնակ Սենոր Հասրացյանը Facebook-յան իր էջում գրել է. «Մենք ունեցել ենք հայրենիքի մեծ ու անծայրածիր, անգամ ասում են ծովից ծով։ Հետո այդ հայրենիքը դարերի հարվածներից քերվելով մաշվել ու դարձել է ավելի փոքր, գրեթե մատնաչափ»։ Հերիք չէ փոքրացել է, ժամանակ առ ժամանակ կորցրել է նաև ինքնուրույնությունը։ Կորցրել է, որովհետև մոռացել է իր ներսի ամրության մասին և հայացքով շրջվել մեկ դեպի հյուսիս, մեկ դեպի արևմուտք։ Կորցրել է, որովհետև երբ թշնամին զավթել է մեր գյուղն ու քաղաքը, նրանց փոխարեն նորն ենք կառուցել, բայց արդեն ոչ թե իր նախկին տեղում, այլ հայրենիքից մնացած մի փոքր հատվածում։ Արդյունքում ունեցել ենք նոր բայազետներ, նոր գետնաշեներ, նոր ավետարանոցներ, նոր թաղավարներ, ու այդպես շարունակ նորանալով փոքրացել և դարձել ենք մի մատնաչափ։ Հետ գրություն։ Միանշանակ է, որ բռնատեղահանման արդյունքում այսօր անօթևան մնացած քաղաքացիների բնակավորման խնդիրը կա ու պիտի լինի պետության թիվ 1 առաջնահերթությունը, բայց դա ամենևին չի նշանակում, որ այդ խնդիրը լուծելով մենք պետք է մարդու մեջ թուլացնենք վաղ թե ուշ իր ծննդավայր վերադառնալու հույսն ու վճռականությունը։ Գոնե այս անգամ մենք դա չպետք է անենք։ Հայը պետք է հավատա իր ուժերին և գործի հանուն վերադարձի։ Վերջին ամիսներին ահագնացող տեմպերի է հասել ավտոմեքենաների զույգ պետահամարանիշների գողությունը՝ Պապոյանը Ավինյանին։ Այսօր ազգային ժողովի կառավարության հարցու պատասխանի ժամանակ Իմքայելի խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը անդրադարձավ ավտոմեքենաների պետահամարանիշների գողության դեպքերին։ Պապոյանը հետաքրքրվեց, արդյոք կառավարությունը օրենսդրական փոփոխություններ նախատեսում է, թե ոչ։ «Ես գիտեմ, որ ոստիկանությունն ակտիվ աշխատում է այս ուղղությամբ այլ մարմինների հետ և որոշ լուծումներ են առաջարկում»։
ընդունում։ Ի պատասխան падգամավորի հարցին ասաց փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Տարբերակներից մեկը չիպերով պետհամարանիշների տրամադրումն է, որի դեպքում հնարավոր կլինի ֆիքսել պետհամարանիշի գտնվելու վայրը, նշեց նա։ Կարծում եմ, ոստիկանությունը ՍՀՄ ժամկետում տվյալ հարցի լուծման համար նախաձեռնությամբ հանդես կգա, և մենք էլ հնարավորինս հրատապ ռեժիմով կառաջարկենք ազգային ժողովին հարցը քննարկել, հավելեց Ավինյանը։ Հայտնի ընտրությունների ժամանակ իմ քայլի կարգախոսը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ հայտնեց, թե որն է լինելու արտահերտ ընտրությունների ժամանակ իմ քայլի կարգախոսը։ Պատերազմից և կորոնավիրուսից հետո Հայաստանի ապագայի նկատմամբ հավատը փլուզվեց, սակայն ապագայի նկատմամբ կասկածներն ունենալը նոր երևույթ չէ, և պետք չէ խուճապի մատնվել այդ տրամադրությունից։ Այդ պատճառով էլ առաջիկա ընտրություններին մեր կարգախոսն է լինելու ապագա կա ապագա, ասաց Փաշինյանը հավելելով, որ նախընտրական շրջանում իրեն հաշվետվություն կներկայացնեն։ Հայաստանը վերածվել է քրեական ռազմորկաների մարդադաշտի, հայտարարություն։ Ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միությունը հայտարարություն է տարածել։ Վերջին 1-2 տարում հանրապետությունում կտրուկ փոխվել է քրեացին իրավիճակը, հատկապես ռազենի գործադրման բանձի դեմ ուղված հանցագործությունների թվի աճը արձանագրվել։ Միայն այս երկու շաբաթում ռազենի գործադրման սպանություններ են եղել Վայքում, Վաղար շաբաթում։ Բոլոր լրագրողներն առանձնակի դաժանության պատճառով հասցրել են համեմատել Հոլիվուդի մարտաֆիլմերի հետ։ Ռազենի գործադրման սպանության փորձը արձանագրվել Երևանյան հայտնի թոխմախի գերեզմաներ կոչված մասում։ Դեպքի առնչությամբ շրջանառվում են Շենգավիթի ու Մալացիա Սեբաստիայի թաղապետերի անունները, ովքեր շտապեցին հայտարարել, որ հիշյալ վայրում գիշերային այդ ուժ ժամին իրենց հայտնվելն իբր պատահականության արդյունք է։ Ավելորդ չհամարենք նկատել, որ նշված դեպքից օրեր առաջ ոստիկանության Շենգավիթի բաժնումը հազանգ էր եղել, առ այն, որ Շենգավիթի թաղապետի ավտոմեքենայի վրա առկա են ռազենային վնասվածքներ։ Եղածի առանձնակի վտանգավորությունն այն է, որ հնարավոր է փորձի արվում թաքցնել, կոցկել գործի իրական հանգամանքներն ու մասնակիցների անունները։ Քրեական ռազմորկաների մարդադաշտի վերածվող Հայաստանում այսօրինակ իրավիճակն արդյոք հետևանք չէ նրան, որ ոստիկանության մեր գործընկերներն իրենց բուն գործառույթը հարկադրված թողնելով անելիքը տեսնում են միայն մեկ անձի անվտանգության պաշտպանելու մեջ, զբաղված են խաղաղ ցույցերի մասնակիցներին, այդ թվում հայ կանանց մայրերին ու աղջիկներին ասֆալտին փռելով, ոստիկանության բաժիներ տանելով։ Չեն կարծում, թե այդ գործելավոճը պիտի լիներ հայ ոստիկանության կոչվածությունը։ Հայտնի զինծառայողի մահվան հանգամանքները։ Ինչպես տեղեկացրել էինք 04/05/2021 թվականին ժամը 20:00-ի սահմաներում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Էնզորամասերի պահպանության տեղամասի մարտական դիրքում ծառայակցի կողմից զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով գլխի շրջանում մահաց ու հրազենային վնասվածքեր ստացել պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Արտյոմ Հովիկի Մելքոնյանը։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 9-րդ կայազորային քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 373-րդ հոդվածի 3-րդ մասով հարուցվել է քրեական գործ և կատարվում է նախաքննություն։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և դատավարական այլ գործողություններ դեպքի բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ հետախուզումն ապահովելու համար։